Ողջույն բարեկամներ, կսմիկների հերթական թողարկումն է եթերում, թարմ անեկդոտների մինով փնջով։ Մնացեք մեզ հետ և ձեր առաջիկա ուրախ րոպեները երաշխավորված են։ Ստուդիայում իհարկե ձեզ հետ են Սարգիս Նաջարյանը, Մարիանուշ Գրիգորյանը, Ելենա Չոբանյանը։ Ձեր ամուսինը լիովին առողջ է, բոլոր անալիզները մաքուր են, ռենտգեն ստուգումը բավարար է։ Վայ բժիշկ ջան, որպեսի այլևս ոչ մի կասկած չունենամ, հնարավոր չի հերձում կատարենք։ Վայ ես շատ հիվանդ եմ, գլուխս ցավում է, սիրտս արագի աշխատում, լյարդս քայքայվում է։ Բողոքում եմ միկին ընկերուհուն։ Բայց ասում են, որ ամեն օր մի տղամարդու ես ընդունում։ Ինչ մարդ եք, ինչ մարդ, մի առողջ օրգան ունեմ, դրան էլ եք նախանձում, վայ։ Ամուսինը տաքսի է կանգնեցնում և հարցնում։ Քանիսով կտանես շուկա աղբերս։ 1000 դրամ։ Իսկ եթե կինս էլ նստի։ 1000 դրամ։ Ամուսինը շրջվում է դեպի կինը և ասում։ Հիմա հասկացար, որ դու ոչինչ չարժես։ Գիտես։ Քննության ժամանակ հարցնում է պրոֆեսորը։ Գիտեմ։ Պատասխանում է ուսանողը։ Ինչ գիտես։ Առարկան։ Որ առարկան։ Որը հարցնում եք։ Չեղավ, արդեն բարերից եք կարչում։ Մայրիկ, միայն թե իմանայիր, ինչ հայհոյանքներ էին այսօր գրում գրատախտակին։ Ասում է Վովան։ Տղաս, հուսով եմ դու չես գրել։ Ոչ, ես թելադրում էի։ Երեխաներ, ահա, այս մարդն է ձեր իսկական հայրը։ Այդ դեպքում ով է այս քեռին։ Այս քեռին ձեր հովանավորն է։ Եթերում կսմիկներն է։ Քերի, մի բան եմ ուզում խնդրել։ Ասա կարճ և հասկանալի։ $100։ Երկու տղա սիրում են ինձ, խնդրում եմ, ասեք ում բախտը կբերի։ Գուշակուհուն հարցնում է մի աղջիկ։ Գուշակուհին խառնում է խաղաթղթերը, բացում և ուշադիր նայելով աղջկան ասում է. Իգրի բախտը կբերի, որովհետև քեզ հետ Վասյան է ամուսնանալու։ Հանդիպում են երկու ոստիկան, մեկի թևքին թանկարժեք ոսկե ժամացույց է։ Հը, ոսկե ժամացույցը պարգև է։ Մոտավորապես։ Հասկանալի է, օլիգարխ հանցագործի ես չանկել։ Ոչ, բաց եմ թողել։ Լսիր, եղբայրս, ինչու բանջարանոցում խրտվիլակ չես դնում։ Ինչիս է պետք, ինքս ամբողջ օրը բանջարանոցում եմ։ Երեք ընկերուհի քայլում են ծովափով և հանկարծ տեսնում են թերթով դեմքը ծածկած, բայց մի անգամ այն մերկ մի տղամարդու։ Չէ, սա իմ ամուսինը չէ։ Ասում է մեկը։ Ճիշտ է, քո ամուսինը չէ։ Հաստատում է մյուսը։ Հա, սա ընդհանրապես մեր առողջարանից չէ։ Ավելացնում է երրորդը։ Ինչ
Ինչպես միշտ, արագ ու աննկատ անցավ մեր ժամանակը, բայց վստահ եմ ծառայեց իր նպատակին։ Պահպանեք ձեր լավ տրամադրությունը ողջ օրվա ընթացքում և փոխանցեք նաև ուրիշներին։ Իսկ վաղը, սիրելի բարեկամներ, իհարկե կրկին կհանդիպենք, հանդիպման ժամն ամփոփող է։ Դարձյալ ձեզ հետ կլինեն Լևոն Բլբուլյանը, Անահիտ Սահակյանը, Մարետա Մանգասարյանը, Թամար Մուրադյանը։ Ցտեսություն, սիրելիներս։